վարչապետ, տիրապետումը բավականին լուրջ ինֆորմացիա կարող է ասենք հասանելի չէ բոլորին։ Ես այդ առումով բավականին դրա խոսքերի սա այսքանն եմ ասել։ Հիմա եթե Ադրբեջանը դրանից բանասունը բարձրացնում, իրենք թող մտածեն իրանց կատարածների մասին։ Նախ զանգվածային ոչնչացման նպատակով իրենք արդեն զենքեր են կիրառում և անընդհատ դրանով սպառնում են մեզ, չունենալով իհարկե դրա համար ոչինչ, ոչ այդ դրա արտոնությունն հնարավորությունը։ Իսկ Հայաստանը պետք է ամեն պահի էլ մտածի իր պաշտպանությունը ամրացնելու մասին և բոլոր հնարավոր միջոցներով դարձի իրականացնի։ Եթե մեր արչեր կանգնածը շատ հստակ սպառնալիք, և այդ սպառնալիքը ամբողջ աշխարհի աչքի առաջ տեղի ունենում, այսինքն նույն Եվրոմիության պատասխանատուները փոխանակ իրենց կոչմանը համապատասխան արձագանք են այն իրավիճակին, որ այսօր գոյություն ունի, որ բոլորի աչքի առաջ ուղղակի պատերազմական գործողություններ է իրականացնում Ադրբեջանը, անընդհատ խոստանում է այլ ավելի իր արսենալը մեծացնել, և դա ստորության ոչ միայն խոսքերն է, կատարում է նաև, այսինքն որևէ հիմք չկա այսօր մտածելու, որ նույն Ադրբեջանը Թուրքիայի հետ միասին նոր ինչ-որ ավանտյուրա չեն սկսի, այս անգամ շատ ավելի ծանր հետևանքներ ունենա, որովհետև պատերազմը նոր, որ եթե փորձեն իրենք ավելի թեժացնելու, ավելի մեծ մասշտաբներ կունենա։ Ներողություն, դուք ասում եք, դուք ասում եք, որ վարչապետ մարդ է եղել, կիմանա, դա նշանակում է, որ մենք ավելի վաղ ենք ունեցել միջուկային ձենք։ Դա շատ հնարավոր է, ինչու ոչ, մենք ի վերջո եղել ենք միջուկային տերության մաս։ Նա ինչպես է այդ ամենը բաշխվել, ինչ է կատարվել, դա շատ նրբություն է։ Իսկ չեք կարծում, որ Հայաստանի համար իրականում շատ վտանգավոր կլինի, եթե այն ամենը պարզի, որ մենք ունենք միջուկային ձենք։ Երբ որ պարզի մենք, ոչ մի վտանգ չենք ունենա։ Բայց Եվրամիությունն է արդեն սկսել, այդ կրկրել։ Թող ստուգեն, թող նայց ստուգեն բալանսը զենքին, թող ստուգեն, թող ստուգեն հետևից։ Մենք էլ ասում ենք, բալանսը շատ լրջորեն խախտված է։ Այսինքն մանդատային հրավիրում եք Հայաստան։ Թող նայց ստուգեն, մենք վաղուց ենք ասել, իսկապես պետք է բալանսը պահպանվի այս տարածաշրջանում։ Աչքի առաջ, բոլորի աչքի առաջ Ադրբեջանը զինվում է անթաքույց։ Եվ անդած սպառում է ու նաև փորձում է կախվեցնել կիրառելով այնպիսի զինատեսակներ, որոնք արգելված զինատեսակներ են ըստեղից։ Պարոն Ստամյան, այս ֆոնին նշանում է 200 միլիոն այդ վանքով զենքի մատակարարումը Հայաստան, Ռուսաստանի և Ֆրանսիայի երկրորդ քարտուղարն էլ ասում է, որ այդ զենքը չի կարող գնալ Արցախ, չմտածեք այդ մասին, դեռ շտապեք ինքները դա մտածեք Արցախը ճանաչելու մասին, քանի չեք ճանաչել, այդ զենքը չի կարող գնալ Արցախ։ Ինչպես է գնահատում Ռուս պաշտոնյաների այս հայտարարությունը, եթե հնարավոր է, այդ ձեր նմանատիպ հայտարարությունները պայմանավորված նրանով, որ իսկապես արդեն Ռուսաստանի Դաշնությունից ընտանիքներ չկան զենքերի։ Ինչու են ոտքները կախկցում, այսպես չեն տալիս։ Եթե նա ասում է ճանաչեք եւ կարելի է ուղարկել զենքը, նա ոտ նախադրյալ չի ստացում։ Այս մենք խոսում ենք նաեւ այն մասին, որ այսօր շատ հստակ Հայաստանը հայտարարել է, որ պատրաստում է համապատասխան փոխօգնության, ռազմական փոխօգնության պայմանագիր։ Այդ ռազմական փոխօգնության պայմանագիրը իրերը պետք է կոչի իր անուններով, դե ֆակտո ստեղծված իրավիճակը պետք է մենք դե յուրե համարադրենք, որի մասին վաղուց խոսում ենք, ում համար է գաղտնիք, որ Հայաստանը իսկապես հանդիսանում է Լեռնային Ղարաբաղի անկախության և անվտանգության երաշխավորը և դրան համապատասխան քայլեր պետք է կատարի։ Դա նաև ենթադրում է նախորդ առաջարկի հերթին չեզոքացնի այն ռազմական սպառնալիքը, որ այսօր Ադրբեջանն է ներկայացնում Ղարաբաղ ժողովրդի համար։ Եվ ուրեմն բնական է, կարծում եմ, որ այդ պայմանագիրը պետք է արագացի, այդ պայմանագիրը կնքվի, որպեսզի նման հարցեր չառաջանան։ Այսինքն Հայաստանի զենքը, Հայաստանի ունեցած զինանոցը պետք է ծառայի Ղարաբաղի անվտանգության համար, սա ակնհայտ է։ Պարոն Ռուսեմյան, ձեր կարծիքով Ռուսաստանը թույլ կտա, որ Հայաստանը մտնող զենքը, Հայաստանը մտնող զենքը կրակի Լեռնային Ղարաբաղը։ Իսկ ի՞նչ է կրակում ձեզ Լեռնային Ղարաբաղը։ Մենք հայտարարում ենք, որ Հայաստանը չի կրակի զենքը, և այո, պետք է կրակի, բայց դեռ
իրենք հայտարարում են, որ Հայաստանը չի ճանաչել Լեռնային Ղարաբաղը, հետևաբար ռուսական զենքը չի կարող մտնել Ղարաբաղ։ Ուրեմն ես նորից եմ կրկնում, Հայաստանը չի ճանաչել Ղարաբաղը մի պարզ պատճառով, որպեսզի դա տեղի ունենա միջազգային գործընթացի միջոցով։ Մինսկի խմբի աշխատում, Մինսկի խմբի միջոցով ենք մենք դա ուզում կատարել, ոչ թե միակողմանի ճանաչել, ինչ որ ինչպես տարբեր դեպքերում եղել է։ Եվ ուրեմն հենց դա մեծագույն զիջումն է եղել Հայաստանի կողմից, որ նա Ղարաբաղը չի ճանաչել, որպեսզի բանակցությունների միջոցով բոլորը համոզվեն, որ պետք է ճանաչվի Ղարաբաղը։ Բայց եթե Ադրբեջանը բանակցություններ ասածը մցնում է փակուղի, ըստ էության դադարեցնում է բանակցությունները, ուրիշ ոչ չի մնում, քան ճանաչել Ղարաբաղը, որի մասին կարծում եմ Հանրապետության նախագահը շատ հստակ հայտարարել է։ Եվ մենք դրա համար էլ ասում ենք, Ղարաբաղի ճանաչումը պետք է միշտ մնա մեր օրակարգի վրա, բայց մինչև այդ պետք է ամեն ինչ հստակ լինելու համար կնքվի այդ պայմանագիրը, որտեղ հստակ պետք է երևա, որ հարձակում Ղարաբաղի վրա նշանակում է հարձակում Հայաստանի վրա։ Եվ եթե դա հարձակում է Հայաստանի վրա, Հայաստանի բոլոր միջոցներով պետք է պաշտպանվի։ Այսօր Հայաստանը երբեք ոչ մեկին միջազգային ամբողջ պատմության մեջ եթե տեսնեք, երբեք սպառնալիք չի հանդիսացել, մեզնից պատերազմ երբեք չի սկսել, հետ մեզ են պատերազմ պարտադրել։ Եվ ուրեմն այսօր խոսել նրա մասին, որ Հայաստանը ինչ-որ սպառնալիք է հանդիսանում, ամենաբարձր մակարդակով եվրոպական ինչ-որ հայտարություններ ունեմ, թող առաջ է տեսնեն, ով է իրական սպառնալիքը այս տարածաշրջանի համար։ Դա թուրք-ադրբեջանական տանդերն է, շատ հստակ։ Թող խոսեն այն մասին, թե ինչ են թուրքերը կուտակում թուրքերը հենց, կուտակում զորք այսօր Նախիջևանում։ Այսինքն իրենք պայթյունավտանգ վիճակ են ստեղծում, այս ամբողջ տարածաշրջանի տակ դնում են ական, և հետո մեղադրում են որևէ մեկին, որ ուզում է պաշտպանվել դրանից։ Պարոն Ռուսաման, այսինքն Ղարաբաղի անկախությունը ճանաչելու հարցում համամիտ եք Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, որ այսօր նման նախագիծ բերելը անհերատես, ինչ-որ առանց հաշվարկի քայլեր են։ Մենք ոչ թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետ ենք համամիտ, մենք համամիտ մեր տեսակետների հետ, որ նախահետել ենք վաղուց և ազգիցս։ Մենք էլ ենք ասել, որ դա պետք է կատարվի համաձայնեցված և ճիշտ ժամանակին, եթե դա գտնում է մեր ընդհանուր երկրի ղեկավարությունը, որոնք այսօր բանակցությունները իրենք են իրականացնում, որ դրա ճիշտ ժամանակը չէ, ուրեմն դրա ժամանակը չէ, բայց միևնույն ժամանակ ասվում է, որ սա պետք է մնա մեր զինանոցում, որպես քայլ, որը անհրաժեշտ բան պետք է կատարվի։ Այդ դրան մենք կողմ ենք։ Իսկ Արցախը խաղաղապետ է դառնում այս ճանաչման գործընթացի նորից։ Արդար փորձում են դասնում, մենք դա քիչ ենք ձերոքը։ Իսկ ինչու այս պահին մեր ռազմավարական գործընկերը չի աջակցում այս մասով, գոնե մեզ մի քիչ աջակցում է այն, որքանով այս պահին դա անհրաժեշտ է, մենք մեր ռազմավարական գործընկերների դժգոհ չենք։ Դժգոհ չենք։ Դժգոհ չենք։ Հայ հասարակությունն է դժգոհ չի, պարոն։ Գոնե այս մեկ ամիսը հասարակություն, գոնե այս ընթացքում։ Չեմ կարծում, որ այդ աստիճանը պետք է ծայրահեղացնել ավելի, որովհետև ես կարծում եմ, որ այն ինչ-որ տեղի ունենում, պետք է դրա ենթատեքստերը տեսնել։ Իհարկե մենք ասում ենք, որ ցանկացած պարագայում նույն ռազմավարական գործընկերը, այսօր Ռուսաստանը, պետք է, մենք չենք ասում զենքի առևտուր մի արա Ադրբեջանի հետ։ Մենք ասում ենք, որ դա այնպեսի պետք է լինի, որ այդ բալանսը չխախտվի։ Այսօր Ադրբեջանը, բացի Ռուսաստանից, մի քանի այլ երկրներից զենք է գնում, մի քանի այլ երկրներից։ Հայաստանը միայն Ռուսաստանի հետ է հարցերը լուծում։ Եվ ուրեմն Ռուսաստանը, եթե որոշում է զենք վաճառել Ադրբեջանին, նախին առաջ պետք է տեսնի, բալանսը խախտվելու է դրանից հետո, թե ոչ։ Մանավանդ որ Ռուսաստանը հանդիսանում է միջնորդ կողմ։ Եվ մենք սրա մասին ենք խոսում։ Բայց Ադրբեջանի հարձակման մասին Ռուսաստանը չէր կարող իմանալ, պարոն Ռուսաստան։ Չէ կարող, Ռուսաստանը միայն Ռուսաստանից կաշկանդել իրան, միայն Ռուսաստանի հույսին է դրան։ Ես կարծում եմ, որ բոլոր այն զինատեսակները, որոնք որ այսօր Ռուսաստանը չի կարող ապահովել, Հայաստանը կարող է դա կատարել ուրիշ երկրների միջոցով։ Բայց դա չի կարող արել նայեցի։ Դա չի կարող արել։ Բայց թույլ տալիս է։ Ասում են թույլ չեն տալիս։ Չէ, եթե մենք ունենք զինատեսակ, որը չեն կարող Ռուսաստանից ձեռք բերել, ես կարծում եմ, որ այդ զինատեսակները կարելի է հայերեն։ Բայց Պարոն Ռուսաման, ինչու է շահում այդ։